Արդեն ես հարգելի ժողովուրդ, դուք գտնում եք ինչպես միշտ Arm Gamer TV ալիքում։ Այսօր մենք խաղալու ենք Տանկի Online ժողովուրդ ջան, խաղալու ենք զախված Flag ժողովուրդ։ Սա մենք իգրի մտնելու ենք հիմա Boy խաղը։ Ժողովուրդ ջան, հիմա ալիքի 3-րդ վիդեոն է, այսօրվա 3-րդ վիդեոն ժողովուրդ ջան։ Դրա համար ես շատ եմ տանջվել, դրա համար դնում եք like, բաժանորդագրվում եք եւ սեղմում եք զանգակը, որպեսզի բաշի թողեք իմ վիդեոները։ Ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք Միկա Թանգյանի ալիքին, բաժանորդագրվեք Գնը TV ալիքին եւ բաժանորդագրվեք Մեդուզա ալիքին։ Ալիքների լինքը կլինի նկարագրությունների բաժնում, ժողովուրդ ջան։ Դե ինչ, հիմա սկսում ենք խաղալ, ժողովուրդ։ Լտենակ կարողա գոլդեր լինել, ժողովուրդ ջան, ես կփորձեմ անպայման դրան վերցնել։ Կարմինների թվից եմ, գագա, սուրիս դա բիշկետ, այս ոսքերը կես աման են, վայ, ժողովուրդ ջան, եսի կատակեր ուղակի, այմա սկսում ենք լավ խաղալ, ժողովուրդ, սկսում ենք, վայ, ես ինտրես, շիրթարա, նայք մրցում եմ, օբրեզին բրատը, այս ոսքերը, ժողովուրդ ջան, ոչինչ ինձ էլ լսեց, արեք ստեղ սումարը դե, այս ոսքերը, ինձ համար չեն, մազի մերարարա, ես այ չիտերիկ, չիտերով, ես տերով, չիտերով, ժողովուրդ ջան, անպայման կդնենք like, like-ը ձրի է, կարակ դնենք մերը։ Ժողովուրդ ջան, անպայման խնդրում եմ, ես վիդեոյի տակ հավաքեք շատ like-եր ու հավաքեք շատ դիտումներ եւ պատվիսկաներ։ Ուղղակի մեջտեղ վճարենք ինձ, դվայնում։ Լավ, ժողովուրդ, հիմա աշխատենք մարդ խփենք ու զդը անենք, լկայն նայեմ, զդներս ուրմայարմը դրալ լեստուց, յոգիմ, լավ, ես ուսքիրը կես աման են, ինչ-որ ասենք, վախ, արա միատ ջոգի ջողովորդ, խպեցս տավարը, միատ, ժողովորդ ես խաղում աղոր երկու ռոպե, բայց, Ja, voilà. Was ich pinks haben. Wir den Gerät total nicht verlage. Wird brate. Und ich muss Speaker wo mein Kohl. Mama, Papa. Making Kohl. Ja, bin da zu die Kasse mal. Und wach mal, Mr. Wiesi. Mama ist im Mund. Karta Kimon. Ich bin da gabel, ist Վիդեոյի մեջ էլ եմ ասել, եթե ուզում եք ֆուտբոլային չելենջներ, անպայման կոմենտարիաներում գրեք, արա խփի այլող, ժողովուրդ ջան, կներեք արտահայտության համար, ուրեմն հիմա աշխատում եմ ես մի րոպե 39 վարկյա, այ Ռեկը մի հատ ես ասում, կարում ես իմ հերցրինք սրան, սրելյան ես աղթում ես մեր աղթերը, բայց չի կարա, որովհետև կսպրեմ իրա, ես ոսքերը կես աման են, վղթողում, արիստ է, խապինք, զարգինք, պաժինք, տապինք, կցինք, գերինք, տաշինք, Այս ոսքերը, իրեք պտի շկա, կեզ ամալ են, կարեք ստեղ սումարը, կենեք խպում այդ տաղը, շիվտեմ ամեն, այս զարգում ես մերումը, կազ ենք տալի, պալագս մեր դենում ենք տեղը, սենց էլի, ուսենց շիվտը ու չենք ուտում, դը շիվտը ամեր աղբեր, Քան շատ պուշկ ես չեմ թեքում, ժողովուրդ ջան,
Gızım gitsin öyle ne kendisi. Nasıl kere ki zaman doğru hoşa daha kaçmış kere can dizi çay çortu ingi yoktu harik istersin bana çoğu vurcan like kademek amp twitch yep Parksab çoğu vurcan kağı elim Ruzjam matnink mi erkuyle gropel khagank. So agar gzadin ede anem pogres vertsum turnem. Gata gevam hellem khagits. Bu teknik yerort asitse pogum. Bas kan bu mink. Aval giden ulaq khagum artin. Mor o Krella uitsa koyulu kuşunlu Tari Yegrort teknem şoğu vurcan zıdız Ara zırı hatını Askos kere kes amale Շուտով ջան 7 րոպե մնացել։ Որտեղ մենք երկրորդ։ Վախը մերել է։ Տեխնիկ եկանցան, հա՞։ Դա վախտեր։ Սնայք դեզ ինչի ենեմ։ Ոյս ուսքերը կեզ կաչ են։ Ոյ շավտիկի զգուշ են կրնում, միատ եսենց պրսում ենք, ասես տաղոլս է։ Ոս հելա ջան, դե դուր մեր իր։ Լավ ժողովուրդ ջան, չերկարացնեմ մեր խաղը։ Չկարացնեմ այդքան շուտ Զադելյան անեմ, դրա համար կներեք։ Ժողովուրդ ջան, դե ինչ ասեմ, լայքերի մասին չմոռանաք, բաժանը օգտագրվեք ալիքին, իմ ասած ալիքների լինքը կլինի նկարագրությունների բաժնում ժողովուրդ ջան։